Ողջույն, շարունակում ենք աշխատանքն առաջին լրատվականի եթերում եւ այժմ ձեզ ներկայացնելու եմ նորվա լրահոսն Ամփոփ եւ այսպես վարչապետ Նիկոլ Փաշինյանը հերոսազրույց է ունեցել Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ զրուցակիցները շնորհավորել են միմյանց Հայաստանի եւ Ռուսաստանի միջև բարեկամության, համագործակցության եւ փոխադարձ օգնության պայմանագրի 25-ամյա հոբելյանի առիթով, որը լրանում է այսօր։ Կողմերը համոզմունք են հայտնել, որ այսուհետ եւս հայ-ռուսական դաշնակցային փոխշահավետ հարաբերությունները տարբեր ոլորտներում կշարունակեն արդյունավետ կերպով զարգանալու ամրապնդվել։ Նիկոլ Փաշինյանը եւ Վլադիմիր Պուտինը մտքեր են փոխանակել հայ-ռուսական օրակարգային միջակայք հարցերի շուրջ։ Անդրադարձ է կատարվել նաեւ Լեռնային Ղարաբաղի շուրջ իրավիճակին, մասնավորապես ընդգծվել է 2020 թվականի նոյեմբերի 9-ի, 2021 թվականի հունվարի 11-ի եւ նոյեմբերի 26-ի Եռակողմ պայմանավորվածությունների հետևողական իրականացման կարևորությունը։ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանի գլխավորությամբ օգոստոսի 29-ին կայացել է անվտանգության խորհրդի հերթական նիստը, քննարկել են նոր երթուղու շահագործմանը վերաբերող հարցեր։ Նշվել է, որ 2020 թվականի նոյեմբերի 9-ին Հայաստանի, Ադրբեջանի եւ Ռուսաստանի ղեկավարների ստորագրած հայտարարության 6-րդ կետի համաձայն նոր երթուղին պահպանելու է միջանցքային տրամաբանությունը։ Երթուղին Գորիս Ստեփանակերտ Մայրուղուն ժամանակավորապես կապող մոտ 4.7 կիլոմետր ճանապարհի ասֆալտապատման աշխատանքներն ավարտված են։ Նիստի մասնակիցներն իրենց ելույթներում ցելեն նոր ճանապարհի անվտանգային հարցերի ու քաղաքաշինական նորմերի հետ կապված անհրաժեշտ երաշխիքների ապահովումը եւ այդ ուղղությամբ պետական համապատասխան կառույցների եւ Արցախում տեղակայված ռուսական խաղաղապահ առաքելության փոխգործակցված աշխատանքի կարեւորությունը։ Շահագրգիռ քննարկման արդյունքում անվտանգության խորհուրդը որոշում է կայացրել օգոստոսի 30-ի ժամը 20-ից Հայաստանի հետ հաղորդակցությունն իրականացնել նոր երթուղով Շուշիի շրջանի Բերձորի ենթաշրջանի տարածքով, Բերթաձորի ենթաշրջանի տարածքով։ Շուշիում այս օրերին Ադրբեջանը հերթական համաժողովն է անցկացնում։ Ադրբեջանի նախագահի խորհրդական Հիքմետ Հաջիևը բողոքել է, որ Ադրբեջանում Ֆրանսիայի եւ Միացյալ Նահանգների դեսպաններն անտեսել են Շուշի այցելելու ադրբեջանական կառավարության հրավերը։ «Մենք դա անցկալում ենք որպես անհարգալից վերաբերմունք մեր տարածքային ամբողջականության նկատմամբ», ասել է Հաջիևը, ընդգծելով, Ֆրանսիան եւ Միացյալ Նահանգները, որպես ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագաներ, 30 տարի չեն նպաստել հակամարտության կարգավորմանը։ Արցախի խորհրդարանի նախագահ Արթուր Թովմասյանը ողջունել է դեսպանների օկուպացված տարածք չայցելելը։ Եվս մեկ անգամ համոզվում ենք, որ հակամարտությունը ավարտված չէ եւ բացառապես քաղաքական լուծում է պահանջում ԵԱՀԿ Մինսկի խմբի հովանու ներքո, նշվում է հաղորդագրությունում։ Ադրբեջանում Թուրքիայի դեսպան Ջահիդ Բախչին հայտարարել է, թե Լաչինը վերադարձել է Ադրբեջանի վերահսկողության տակ, շնորհիվ Ադրբեջանի կամքի եւ համառության։ Նրա խոսքով, հաշվի առնելով իրադարձության կարեւորությունը, Շուշիում մի շարք դեսպանների բացակայությունը կարելի է գնահատել որպես անհարգալից վերաբերմունք Ադրբեջանի ինքնիշխանության եւ տարածքային ամբողջականության նկատմամբ, նշել է նա, նաեւ նախագահի օգնական Հիքմետ Հաջիևի խոսքերը կրկնելով։ Ադրբեջանում Միացյալ Նահանգների նախկին դեսպան Ռիչարդ Կորզլարիչը հայտարարել է, որ եթե ինքը լիներ դեսպան, նույնպես չէր գնա այդ տարածքներ, մինչև Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագիր չկնքվի։ Կորզլարիչի խոսքով նման ուղղությունների նպատակը լուսանկարվելու հնարավորությունն է։ «Ես կգնայի այնտեղ ցանկացած ժամանակ իմ ընտրությամբ, բայց ոչ թե այն պատճառով, որ ինձ հրավիրել էին», ավելել է նա։ ԵԱՀԿ-ում Ֆրանսիայի ներկայացուցչությունը շնորհավորել է Ֆիլիպ Ռեքերին, ԵԱՀԿ-ի Մինսկի խմբի համանախագահ նշանակվելու կապակցությամբ։ Ռեքերի նշանակումը, հիշեցնենք, հարուցել էր Բաքվի բուռն ընդժգոհությունը, Ադրբեջանի արտգործնախարարությունը հայտարարել էր, որ գրեթե չգործող Մինսկի խումբը վերակենդանացնելու փորձերը կարող են հանգեցնել հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման գործընթացից Միացյալ Նահանգների հեռացման։ ԱՄՆ հատկացումների հանձնաժողովը ներկայացրել է պետքարտուղարության 2023 թվականի սեպտեմբերի 30-ին ավարտվող ֆինանսական տարվա արտաքին գործառույթներին եւ հարակից ծրագրերին ուղղված ֆինանսական հատկացումների վերաբերյալ զեկույցը։ Փաստաթղթի համաձայն Հայաստանի տնտեսական եւ մասնավոր ոլորտի զարգացման, էներգետիկ անկախության, ժողովրդավարության, օրենքի գերակայության եւ այլ նպատակների համար նախատեսվում է տրամադրել առնվազն $60 միլիոն։ Նախատեսվում է նաև $2 միլիոն Լեռնային Ղարաբաղի ականազարդման համար։ Հանձնաժողովը մտահոգված է հումանիտար հարցերի վերաբերյալ Ղարաբաղյան հակամարտության ազդեցությամբ եւ դրանից բխող մարտահրավերներով՝ բնակարանային, սննդի, անվտանգության, ջրային, սանիտարական, առողջապահության եւ այլ ոլորտներում, ասվում է զեկույցում։
Հայաստանի արտգործնախարարությունից հայտնում են, թե երկկողմ հարաբերությունների ներուժի զարգացման համար որոշիչ նշանակություն ունեն Հայաստանի եւ Ռուսաստանի ղեկավարության միջև վստահության վրա հիմնված պարբերական շփումները, որոնք թույլ են տալիս ոչ միայն լուծել արկախնդիրները, այլև համակարգել դիրքորոշումները տարածաշրջանային ու միջազգային կարևոր հարցերի շուրջ։ Հայաստանում եւ Լեռնային Ղարաբաղում բարձր են գնահատում ռուսաստանյան կողմի գործունքայլերը, ուղղված հարավային Կովկասի տարածաշրջանում համապարփակ խաղաղության, վստահության մթնոլորտի եւ բարգավաճման հաստատմանը, ասել են արտգործնախարարությունից։ Ավելի քան մեկ ամսյա ամառային դադարից հետո իշխանությունների հերացումը պահանջող ընդդիմությունը կրկին փողոց է դուրս գալիս, հանրահավաքներն ու բողոքի ցույցերը սեպտեմբերից կշարունակվեն։ Ընդդիմությունը վերջին անգամ հանրահավաք է հրավիրել հուլիսի 29-ին, հետո դադար վերցրել։ Ոտքի կանգնենք, որ չկորցնենք, Facebook-յան իրեջում գրել է դիմադրություն շարժման առաջնորդ Իշխան Սաղաթելյանը սեպտեմբերի 2-ի երեկոյան հանրահավաքի հրավերելով Ֆրանսիայի հրապարակում։ Եվրոպայում մեկ շաբաթյա հանգստից հետո ոտքի է կանգնելու նաև Հայաստան դաշինքի առաջնորդ Ռոբերտ Քոչարյանը։ Այսօր ավարտվում է դատարանի կողմից նրան տրված թույլտվությունը։ Մի շարք լրատվամիջոցներ տեղեկություններ էին տարածել, թե իբր Քոչարյանն այս շաբաթն օգտագործելու է Գերմանիայում բուժման համար, իսկ ռադարի տեղեկություններով, սակայն, Քոչարյանն Իտալիայում է և հանգիստ է վայելում ռուսաստանաբնակ օլիգարխ ընկերների հետ։ Արաբոտի տեղեկություններով օգոստոսի 14-ին Սուրմալու առևտրի կենտրոնում տեղի ունեցած պայթյունը ըստ նախաքննությամբ ձեռք բերված հիմնավոր տվյալների տեղի է ունեցել հրավառելիք ներկրվող վարձակալի պահեստից, որը տեսչական մարմնի կողմից չի ունեցել պահպանման թույլտվություն։ Ըստ կայքի, դա հրանյութեր ներկրողների հիմնական պահեստը չի եղել Սուրմալուի տարածքում, այլ ավելի մեծ պահեստ էլ կա։ Աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության կողմից մշակվել է շրջարարության մեջ է դրվել Սուրմալու առևտրի կենտրոնում տեղի ունեցած պայթյունի հետևանքով զոհերի ընտանիքներին եւ վիրավորում ստացած անձանց սոցիալական աջակցություն տրամադրելու կարգը հաստատելու մասին նախագիծը։ Դրանով շահառուների շրջանակը հստակեցվել է, որի համաձայն աջակցություն կտրամադրվի զոհերի ընտանիքներին եւ վիրավորում, խեղում, վնասվածք ստացած այն անձանց, ովքեր հիվանդանոցային պայմաններում բուժում են ստացել։ Ավելի ուշ կհայտնեն նախատեսվող աջակցության չափի ու ընթացակարգի մասին մանրամասներ։ Քնչական կոմիտեն քրեական գործ է հարուցել հարձական գյուղում 35-ամյա բնակչուհու սպանության եւ նույն գյուղի 57-ամյա բնակչի նկատմամբ սպանության փորձ կատարելու դեպքերի հանգամանքները պարզելու ուղղությամբ։ Խանդի հողի վրա կնոջ սպանելուց հետո 46-ամյա տղամարդը բաց պատուհանով մտել էր հարևանին ընջասենյակ, ծեծի ենթարկել նրան, ապա դիմել փախուստի։ Միջոցառումներ են ձեռնարկվում 46-ամյա տղամարդուն հայտնաբերելու ուղղությամբ, նախաքննությունը շարունակվում է։ Ոստիկանության Շենգավիթի բաժնի քրեական հետախուզների ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների շնորհիվ Հրազդանի կիրճում հայտնաբերվել բաժինը բերվել ու ձերբակալվել 59-ամյա Արմեն Խ-ն, որը հետախուզվում էր ահաբեկչության մասին սուտ տեղեկություններ տարածելու մեղադրանքով։ Նրա նկատմամբ խափանման միջոց է կիրառվել։ Ստորագրությունը Սեպտեմբերի 5-ից 10-ը Հայաստանը հյուրընկալելու է Ստարմուս միջազգային փառատոնը։ Փառատոնը հնարավորություն է տալու մեր բնակչությանը վայելելու գիտության եւ արվեստի օրերը, ինչպես նաեւ հնարավորություն տալով օտարերկրացիներին այցելելու Հայաստան եւ ի թիվս փառատոնի ծրագրի ճանոթանալու նաեւ Հայաստանի գիտական ու մշակութային ժառանգությանը։ Հայաստանում անցկացվող միջոցառումներին մասնակցելու են շուրջ 5 տասնյակ աշխարհահռչակ գիտնականներ, ինժեներներ, տիեզերագնացներ, երաժշտության եւ արվեստի համաշխարհային աստղեր, այդ թվում Նոբելյան մրցանակակիրներ, համաշխարհային ճանաչում ունեցող գիտնականներ, երաժշտության եւ արվեստի աստղեր, տեխնոլոգիական ոլորտի ականավոր ներկայացուցիչներ։ Եվ այսպես Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին կառավարության նիստում խոսել է Վրաստանում վերջերս ծավալված հրդեհների մասին, ասել թե հրդեհներ են եղել բոլոր շրջաններում, բայց ներքին գործերի նախարարի գրասենյակն արդյունավետ կերպով է կառավարել ճգնաժամը։ Ղարիբաշվիլին նաև շնորհակալություն է հայտնել Թուրքիային եւ անձամբ նախագահ Էրդողանին։ Օգոստոսի 24-ին Բորժոմիում հրդեհաշիջման աշխատանքներին միացել էր Թուրքիայի մասնագիտացված հրշեջ ավիացիան։ Օգնության առաջարկ էր արել նաև Հայաստանը, սակայն Վրաստանին միայն ավիացիա էր անհրաժեշտ եղել։ Թուրքիայի Իզմիր նահանգի Մենեմեն քաղաքում գտնվող Կիսաքանդ հայկական Սուրբ Սարգիս եկեղեցին կվերանորոգվի։
Menemeni քաղաքապետի պաշտոնակատար Այդեն Փեհլիվանի խոսքով եկեղեցին վերականգնվելու եւ օգտագործվելու է որպես մշակույթի եւ գիտության կենտրոն։ Եկեղեցին մինչեւ 1922 թվականն օգտագործվել է հայերի կողմից, իսկ լքվելուց հետո թուրքերի կողմից որոշ ժամանակով օգտագործվել է որպես զինվորական պահեստ, ապա ախոր։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը նախորդին զանգահարել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևին, շնորհավորել 44-օրյա պատերազմի հետևանքով Բաքվի վերահսկողության տակ անցած Քաշաթաղի շրջանի Բերձոր քաղաքի, Աղավնո և Սուս գյուղերի Ադրբեջանի վերահսկողության տակ անցնելու առիթով։ Ադրբեջանի բանակի ինժեներասակրավորական ստորաբաժանումները Բերձորի, Աղավնոյի և Սուսի տարածքներում ականների և չպայթած զինամթերքի որոնման ու մաքրման աշխատանքներ են իրականացնում, հայտնում են Ադրբեջանի պաշտպանության նախարարությունից։ Ադրբեջանում Իրանի դեսպան Սեյիդ Մուսավին հայտարել է, թե 3+3 տարածաշրջանային համագործակցության ձևաչափը շատ հաջող էր եւ ակնկալում են, որ հաջորդ հանդիպումը արդեն տեղի կունենա մինչեւ տարեվերջ, այս անգամ Թեհրանում։ Հիշեցնեմ, որ 3+3 հարթակի առաջին հանդիպումը կայացել է դեկտեմբերի 10-ին Մոսկվայում։ Իրանի նախագահ Էբրահիմ Ռայսին հայտարարել է, որ չի հանդիպի նախագահ Ջո Բայդենի հետ սեպտեմբերի Նյու Յորքում ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի կատարելի կայցի ընթացքում։ Ես արդեն նախորդ նիստերում պատասխան եմ տվել՝ ոչ, եւ ոչ կասեմ մեկ անգամ եւս։ Ոչ մի իմաստ չունի մեր հանդիպումը, ոչ մեր ժողովրդի, ոչ մեր ազգային շահերի համար, ասել է Իրանի նախագահը։ Իսրայելի վարչապետը հայտարել է, որ երկրի պաշտպանության ուժերը եւ հետախուզությունը հրահանգներ են ստացել պատրաստվելու ցանկացած սցենարի կապված Իրանի հետ եւ որ իրենք պատրաստ կլինեն գործելու իսրայելի անվտանգությունը պահպանելու համար։ Մեր քաղաքական ուղղությունն առաջին օրվանից պայքարել է այս համաձայնագրի դեմ, բայց չվնասելով Միացյալ Նահանգների հետ ռազմավարական հարաբերությունները, ասել է իսրայելի վարչապետը։ Տեղեկություններ միջազգային անցուդարձից, Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը եւ նրա ալժիրցի գործընկեր Աբդել Մաջիդ Տեբունը հայտարարել են իրենց երկրների հարաբերություններում առաջընթացի նոր անշորժելի դինամիկայի մասին։ Մակրոնի երրորդի այցի շրջանակներում պայմանավորվածություն է ձեռք բերվել, որ Ալժիրը կարող է 50%-ով ավելացնել գազի մատակարարումները Ֆրանսիա։ Ֆրանսիայի նախագահի այցը Ալժիր այնքան էլ հարթ չի ընթացել, Մակրոնին դիմավորել են սուլոցներով եւ վիրավորանքներով։ Վերջին անգամ Ֆրանսիայի նախագահը Ալժիր էր այցելել 2017 թվականին։ Թուրքիան Հունաստանին մեղադրել է սադրանք իրականացնելու մեջ, իբր S-300 հրթիռներ են օգտագործել Էգեյան եւ Արևելյան միջերկրական ծովերում առաքելություններ իրականացնող թուրքական ռազմական ինքնաթիռների դեմ։ Ըստ Թուրքիայի ազգային պաշտպանության նախարարության, միջադեպը տեղի ունեցել օգոստոսի 23-ին, երբ Թուրքիայի ռազմաօդային ուժերի F-16 ռազմական ինքնաթիռները թռչում էին Էգեյան եւ Արևելյան միջերկրական ծովի միջազգային օդային տարածքում։ Հունաստանի պաշտպանության նախարարությունը իր հերթին կտրականապես հերքել է Թուրքիայի հայտարարությունները, դրանք անվանելով Ռասպելներ։ Սերբիան եւ Կոսովոն լուծել են էթնիկ վեճը կապված իրենց սահմաններով քաղաքացիների տեղաշարժերի հետ։ Եվրամիությունը ողջունել է Բելգրադի եւ Պրիշտինայի միջև ձեռք բերված համաձայնությունը։ Եվրամիության դիվանագիտության ղեկավար Ժոզեփ Բորելը ներկայացրել է Բելգրադի եւ Պրիշտինայի միջև բանակցությունների արդյունքները։ Կոսովոյի սերբերը, ինչպես նաեւ բոլոր մյուս քաղաքացիները կկարողանան ազատորեն շարժվել Կոսովոյի եւ Սերբիայի հիմնական մասի միջև, օգտագործելով նույնականացման քարտերը։ Եվրամիությունը այդ կապակցությամբ երաշխիքներ է ստացել Կոսովոյի տեղական իշխանությունը, ասել է Բորելը։ Ռուսաստանի անվտանգության դաշնային ծառայությունը հայտնել է, թե լրագրող Դարիա Դուգինայի սպանությունը Նատալիա Վովկի հետ ծրագրել էր ուկրաինական դիվերսիոն խմբի եւս մեկ անդամ։ Պարզվել է, որ Դարիա Դուգինայի սպանությունը Նատալիա Վովկի հետ միասին Մոսկվայում նախապատրաստել է ուկրաինայի քաղաքացի 1978 թվականին ծնված Ցիգանենկո Բոգդան Պետրովիչը, որը Ռուսաստանը ժամանել Էստոնիայից տարածմամբ 2022 թվականի հուլիսի 30-ին եւ լքել Ռուսաստանի տարածքը Դարիա Դուգինայի մեքենայի պայթեցումից 1 օր առաջ, ասվում է հաղորդագրությունում։
Եվ այսպես տեղեկությունն է Ուկրաինական ճակատից։ Գերմանիայի արտաքին գործերի նախարար Աննա-Լենա Բերբոքը վստահեցրել է, որ անհրաժեշտության դեպքում իր երկիրը պատրաստ է տարիներ շարունակ աջակցել Ուկրաինային ռուսական ներխուժման դեմ պայքարում ներառյալ ծանր սպառազինության մատակարարումը։ Ինձ համար ակնհայտ է, որ Ուկրաինան պաշտպանում է նաև մեր ազատությունը, մեր խաղաղակարգը և մենք աջակցում ենք նրան ֆինանսապես և ռազմական առումով, ասել է Բերբոքը։ Ռուսաստանի հետ բանակցությունները մահվան դատավճիռ կդառնան Ուկրաինայի համար։ Ուկրաինայի նախագահի գրասենյակի ղեկավարի խորհրդական Միխայել Պոդոլյակն է հայտարարել, թե նախագահ Վլադիմիր Զելենսկին միանշանակ դեմ է բանակցություններին և ուկրաինական հասարակությունը հաստատակամ է։ Պոդոլյակի կարծիքով Ռուսաստանը կօգտվի ցանկացած դաթարից ուժերը վերականգնելու և ավելի մասշտաբային հարձակումներ սկսելու համար։ CNN-ը վկայակոչելով Պենտագոնի գաղտնի աղբյուրները նշում է, որ ուկրաինական բանակը սկսել է ռազմաճակատի գծի շոշափումը հարավային Խերսոնի ուղղությամբ, նախքան խոշոր հակահարձակման նախապատրաստումը։ Այդ մասին հայտնել են հետախուզությանը մոտ կանգնած երկու ամերիկացի պաշտոնյա։ Պենտագոնը կարծում է, որ ապագան հարձակումը կներառի օթային ու ցամաքային գործողությունները, ասվում է հաղորդագրությունը։ Ուկրաինայի զինված ուժերը շարունակում են կասեցնել Ռուսաստանի Դոնեցկի մարզի Բախմուտ քաղաքի պաշտպանությունը ճեղքելու ջանքերը, շաբաթներ առաջ գրավելով Սևետրոդոնեցկը և Լիսիչանսկը և վերահսկողություն հաստատելով Լուգանսկի մարզի նկատմամբ ռուսական ուժերը կենտրոնացել են ռազմավարական նշանակություն ունեցող Բախմուտի վրա։ Քաղաքը, որը մինչև պատերազմը մոտ 70,000 բնակիչ ուներ, շաբաթվա վերջին կրկին հրետակոծվել է, հարվածներ են հասցվել նաև մոտակայքում գտնվող Սոլեդար և Զայցևե քաղաքներին։ Ուկրաինական ռազմական զեկույցում նշվում է նաև, որ Ուկրաինան դադարեցրել է ռուսական առաջխաղացումը Դոնեցկի մարզի երկու խոշոր այլ քաղաքներում՝ Սլավյանսկի և Կրամատորսկի մոտ։ Պատերազմի սկզբից ի վեր ուկրաինացիներին հաջողվել է վնասազերծել 47,000 ռուս զինվորի։ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբի տվյալներով ոչնչացվել են 1945 տանկ, 4260 զրահամեքենա, 1055 հրետանային համակարգ, համազարգային կրակի 274, հակաօդային պաշտպանության 148 համակարգեր, 234 ինքնաթիռներ և 202 ուղղաթիռ։ Լրահոսից առանձնացրել էինք այսքանը, ճանոքեք հետևել հարաչինի աշխատանքին, չմորանայք նաև բաժանորդագրվել մեր յութուբյան ալիքին, թարմ տեղեկությունները միշտ իմացեք առաջինի եթերում։